Շնորհակալեմ հաջորդը։ Սկողական 2014 ձեռնարկել համապատասխան միջոցներ Սուրմալու առևտրի կենտրոնի հարակից տարածքում մետրոյի նոր կայարանի կառուցման նպատակով նախագիծ պատվիրել ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, պատրաստ ենք տրամադրել մրցույթի Սուրմալու մետրոյի կառավարման նախագծանախաշման փաստաթղթերը ձեռք բերելու հայտը։ Այս պահին կարծում եմ 2023 թվականին ֆինանսական միջոցներ չունենք հատկացված, կարող ենք առանց ֆինանսական միջոցների ներկայացնել, ապա 24 թվականին նոր ֆինանսավորման հարցելու ենք։ Շատ լավ, դրեք արդեն այդ դեպքում մրցույթը հայտարարեք։ Հաջորդը։ Սկողական 248 Օղակաձև զբոսայգու 4-րդ հատվածի բարեկարգման աշխատանքների ներդրումային առաջարկը ներկայացնել Հայաստանի Հանրապետության կառավարության քննարկմանը և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, հանդիպել ենք ներդրողի հետ, քննարկել ենք որոշակի հարցեր կապված այդ ներդրումների, կոնկրետ այդ հատվածի ներդրումների հետ, ճարտարապետային շինարական վարչությունից և ինչպես նաև անշարժ գույքի վարչությունից այսօր կստանանք ելակետային տվյալները 4-րդ հատվածի վերաբերյալ, ուսումնասիրենք և մաքսիմում մի շաբաթվա ընթացքում նախագիծը պատրաստ կլինի կառավարությանը։ Շատ բարի, հաջորդը։ Քաղաքաշինություն ընկերությանը սկողական 194 զեկուցել կադաստրի կոմիտեի հետ համատեղ Երևանի սահմանների ճշտման աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, ի կատարում եմ ձեր հանձնարարականի, հայտնում եմ, որ Երևան քաղաքի և հարակից համայնքների սահմանների չափագրման և ուղման աշխատանքները ավարտվել են։ Ավելեմ նաև, որ կադաստրի կոմիտեից ստացել ենք Երևան քաղաքի և Կոտայքի մարզի Նայիրի, Նորաճն, Արարատի մարզի Մասիս, Արտաշատ խոշորացված համայնքների կադաստրային քարտեզներում առկա վարչական սահմանների ուղման նախագծերը, որի վերաբերյալ աշխատանքային խմբի գործընկերների հետ ունենք նախնական համաձայնություն։ Շատ բարի, շնորհակալ եմ։